Դեն չես մոսնեմ մենք եթերում ենք, ինչու եմ սենց պաշտոնական սկսում, ընդհանրապես էս հաղորդումը պետ չի պաշտոնական սկսվել, քանի որ պաշտոնական մաս չկա, այստեղ կա ընդամենը երկու հատված, ռեք և թայմ, այժմ ռեքի ժամանակն է, և այսօր վամեր, հերոսը Լևոն Հարությունյանն է, այո, դուք ուղղակի գլխով փաստեք, պարոն Թումանյան, Լևոն Հարությունյանն է այսօր մեր հյուրը, չգիտենք, փորձենք տարբերակը, Լևոն Հարությունյան տարբերակն ենք փորձելու այսօր, այսօր փորձելու ենք դաժան կատակ խաղալ նրա գլխին, իսկ թե ինչ է լինելու, ինչ է սպասվում ընդհանրապես Լևոն Հարությունյանին, ինձ թվում է պետք է հետևեք մեզ, որպեսզի հասկանաք, ես փակը գծերը չեմ բացելու, պարոն Թումանյանը նույնպես, նա շատ լուր ընթերցում է այն, ինչը իր ձեռքում է գտնվում, իսկ ինչ իր ձեռքում է գտնվում, դա կարող է նաև գտնվել յուրաքանչյուրիդ հեռուստացույցի մեջ, այնպես որ հետևում ենք նուրին, մենք շարժվում ենք առաջ, ռեք թայմն է եթերում, ես կարող եմ արդեն ազդարարել ռեք, որի ընթացքում պարոն Թումանյանը կարող է զանգարել արդեն Լևոն Հարությունյանին. Լով ջան, պրիվետ. Պրիվետ, ո՞նց ես, դարագույն. Լավ, դու։ Մի քիչ խառնի, դրա համար չկարացա երկար խոսամ հետդ, էլի։ Հասկացա։ Լով ջան, մի հատ sense խնդրանքով եմ քեզ զանգ տվել, ախպեր ջան։ Մի հատ թազա սերիալ ենք սկսում նկարել։ Նուրով, էլի։ Ու ուզում եմ, որ գլխավոր դերը դու խաղաս։ Ո՞նց ես նայում այդ իմ առաջարկին։ Ապեր ինքը խնդալ ու կամեդիա, Քյավառցի օթելոյի մասին ապեր։ Դե ոնց է ինչան կհասկանանք ոնց է լինի, Լով ջան։ Ոնեշյոր չենք հասկանա իրար, պրոստը քեզ պետի խնդրեմ, քանի որ դե գիտես, մեր մոտ ամեն ինչ է այսօր վաղը, այսօր մտածեցինք երեք գնաց եթեր տարբերակնա, քեզ պետի խնդրեմ այսօր գազ մի հատ կարճ անոնսիկ նկարենք, էլ այդ ամեն ինչի։ Այսօր ես մենք համպրոբա անենք մի հատ թեթև, Լով ջան, համ էլ Իրանից անոնս ստանանք, էլի եթե սա նորմալ լինի, օքեյ լինի, իրար հասկանանք։ Չէ, ասես վերջում ասեցի, եթե իրար հասկանանք։ Օքեյ։ Եթե չհասկանանք, բնականա անոնս չի ստացվի։ Բայց մենք կհասկանանք։ Ինստիտուտը։ Ապե գիտեմ խառնես, գիտեմ ներկայացումների մեջ ես, 10-ին, 11-ին, թե 11-ին, 12-ին, ուշադիր չեմ նայել։ Ուշադիր չեմ նայել ռեկլամը մեր եթերով, էլի։ Բանը, բայց այսօր մի հատ այդ պրոբան թափովանեք, ես հանգիստ կթողեմ ներկայացումները նորմալ խաղաս, հետո արդեն կնստենք երկար բարակ, սաղ կհասկանան, Լով ջան։ Դավ է, դավ է, Լով ջան, կսպաս ենց հարդան, դավ է, դավ է։ Զանգը կատարված է, Լևոն Հարությունյանին, մենք փորձեցինք մաքսիմալ համոզել, որպեսի։ Բայց դեռ, ոչինչ։ Բայց դեռ ոչինչ չի նշանակում։ Ստացվի նենց չզանգի։ Կա ստացվի նենց, որ չզանգի ընդհանրապես։ Ինչ է կարծում։ Մեզ դիտում են։ Արքինեդում։ Եվ։ Յուքոմում։ Էլ։ Ռոստելեկոմում։ Ապա։ Էֆնետում։ Ու։ Եվ բոլոր օպերատորների բաժանորդները։ Ես համաձայնում։ Կովաստ մեր եթերը։ Ալո։ Ալո։ Հաճը։ Լով ջան, ինչքան շուտ հասնես, այդքան շուտ կանենք, այնքան որ մութը չեն գնի, էլի։ Էս ու էս ուզում եք։ Ապեր, հա։ Բայց ո՞նց ուզում։ Դա ո՞ր դերեք նկարելու։ Ապեր, գասցել է մեր մոտ, ստեից այդանք արծիվի մոտ, ընդե թապը մի 10-15 րոպե ա տևել, շատ զարժաշկա չեմ անի քեզ ցավը տալ։ Արծիվի արձան, էլի Սևանի տրասի մոտ։ Որ դու Սևանից գալիս ես Երևան, էլի, եթե դեռ մի հատ կտոր նկարենք, թեթև։ Հա, այնտեղի դա մի կտորն է։ Հա, հա, դրսի կտոր։ Հա, ճանապարհը մենակ։ Ձեքստավո երկու ստրոչկա է ապեր։
Նու ռապեր չես եղել մեր մոտ։ Հասել որնա, որտեղ էս քեժանից բոլորն են ոչինչ։ Դավայ ցավը տանեմ, պրոստը ավելի ուշ մի արի, որ հասցնենք լուսը մութը բան չընկնի, էլի։ Լավ, ոչի գրիմ բդի անես։ Չէ, մենակ գլուխդ։ Ունենք զանգը Լևոն Հարությունյանի, ունենք նրա համաձայնությունը։ Լևոն Հարությունյանի խոստացած կես ժամը անցավ, բնականաբար նա դեռ այստեղ չի, հիմա կփորձենք զանգահարել եւ հասկանալ ուր է ընդհանրապես հասել։ Այսօր այսքանը, շնորհակալություն, որ մեզ հետ էիք, շնորհակալություն, որ դիտում էիք նուրը, չէ դելի, ավ ինչ է չպատասխանում։ Փորձենք մի հատ էլ, եկեք փորձենք ևս մեկ անգամ։ Հույսներս չկոտ։ Չկա Լևոն Հարությունյանը, չկա հեռախոսազանգը, բայց կա հույսը։ Մենք մեծ հույսով սպասում ենք, որ նա մեզ հետ կզանգարի կամ լավագույն դեպքում կգա մեզ մոտ։ Սպասենք։ Կարո՞ղ եք ասել։ Я не совсем понимаю. А чего она не понимает? Չգիտի, ընդհանրապես ինչա կատարվում։ Հիմա ես հետո իրան թաքում տանը, ահա, ահա։ Լով ջան, ինչքան էի ցավը տանում։ 6 րոպե։ Դավայ ցավը տան, հա, հա։ Ֆիքսեք ժամը։ 6 րոպե։ Սպասում ենք ևս 6 րոպե։ Հիմա մեզ մոտ 18:09 րոպե։ Լևոն Հարությունյանը դեռ չկա։ Սպասում ենք։ Չգիտենք, արդեն չգիտենք երբ է գալու, բայց ամեն դեպքում չենք կորցնում մեր հույսը։ Պարոն Թումանյանը դուրս է, այնտեղ սպասում է, որպեսզի դիմավորի լավագույն դեպքում ուր որ է պետք է նա գա։ Գալ բայց էսյուես Երևան է։ Էս ոչինչ ապեր, այնքանավոր օբշիկա։ Այո, մի օր առաջ ասեիր, գոնե ես կթեթևացնեմ։ Մենք նաև բեքսթեյջ ամեն քան կադր։ Ահա, պայմանը։ Բանես, լավ։ Ուզում ես մոս մածեքստը բանը այդ թե։ Մածեքստը հենա ստեղ պետք չի։ Մի քանի կադր գրիմի ընթացքում ուղղակի վերցնենք։ Բայց էս հետ տեքստը ասել է։ Կամ բայց շատ մի սև։ Շատ մի սև ասա։ Շատ չեն։ Ոուսը։ Էս ինչ հեղա։ Ով է կողան։ Էսի վարվել է քիթս։ Շատ երկար է մնացել էլի, արդյոք։ Ինքը Օթոն է։ Ծած կերպարի անունը Օթո է, Օթելոնը, բայց կա։ Էս ում սցենարն է, Օթոն քիզա։ Էս ու մեզ էս ու գլխում ածակ է, որ Օթելոն պետք քյավա։ Վասպուր Սարատիկյան, եթե չեմ սխալվում սցենարը։ Որ քյավար գված դե բանը, Օթելոն պետք քյավարում ծնվել։ Էքսպերիմենտալ սիտքոմա տեսնենք։ Պաուզա։ Այո, մաքսիմալ եթերային մեջ փոքր։ Չէ, ես քփուր չեմ տա ցապտանը, պրոստը պաուզայով խաղակ։ Փստեն կոտ իրա բար։ Սախյանքս օթել եմ խաղացում, չգիտեմ։ Էներգիա ավարտի։ Այդու փստեն կոտ։ Չէ, այդու ինչքան ունենք գրիմին մոտավոր։
Արձինի մոտ հասնելը անիմաստ է դառնալու, ուշալինելու, հաջող։ Այլավ իշնենք Նաբերեժնի։ Նարջան, ես էլ վերջում ականջին։ Ծակ չի ականջը, բայց։ Չեք ծակի։ Հուրսոլ է, այսպես, արասա, փորձից եք է հոգնած։ Ճիշտակյավացի է, բայց ամեն դեպքում ունի։ Ական, ոթելու նա, ոթելու։ Եթի հորից ա մնացել։ Ականջողը, թե խասել։ Ականջողը հորից ա, հետա հիշատակը հորից մնացած։ Ես ոսկի ա, թե չէ։ Չէ։ Հիտը որ խորա գալիս։ Կծիպներ, ասեք արայիք ոսկի բերեիք։ Անջան մեր Շատ լավ։ Որտե՞ղ բալոնի վրա պարկեմ նորմալը։ Բալես, բայց ուշադրեղի եք, ընթացքում կարող է անգնի էլ, ես չզգամ։ Հա, ուշադիր կտացում։ Լավ, բայց գրիպի բուն է բալեց, ես մի բնավորությունը գիտեմ, բայց ուստորսնս լավ է, այսնս։ Ստյոք խմես? Չէ, մերսի, մերսի։ Երբ ա ներկայացումը ձեր տիրված։ 11-12 ես։ Հա, այս խաղացել էինք 12 թվին, բայց Գրիշայի հետ Աղախանյան, հիմա ինքը չկա, նո ինքը կա, միշտ էլ կա, Գրիշա Աղախանյանը հավերժա։ Պնդացրու, բալա, ձահալամտ է, չէ ոչ ինչ, ձահալամտ է չի ծակվի, սխմի, սխմի, ախ, լավ էլի։ Հալո։ Իսից արում հանելու համար միատեք չէ։ Արա, բայց ես կյանքում սենց գրիմ չէի ունեցել, լուր ջանց, շատ արխեր ռուբոյի մոտ միշտ սենց շպթպ ամենի ճարայ է։ Ինքը կնում հելումա մի բան մտացումա, ասումա դավա հելմետ արագի մեջ անեք։ Բայց իրան չասեք էլի, որ իա հետևից ես բաներ եմ խոսած եմ։ Ես իլավ բան, ա Շինարարներ, Շինարներից Հալաբյան, Հալաբյան, ես առաջը խաչմերիքից, աչին կանում ու ուղիղ իշմենք ձյոր է։ Հիմա կանիսնա, որոյի, յոտ արդ։ Ադե Հուբո ջան, թողե իր վաղը կգայինք հանգիս, վաղը փորձելներ շուտ էր դրած։ Ես են Արիստոնը չի ամսրոգ էտ։ Ինքը մեր օրերն է, չէ։ Հա, դրդ մեր օրերն է չէ։ Իսկ կարող ազ զանգեմ դեզ դեմ նային հերախուս անջատացրլ է։ Թղեք ես ուրեք տանում է։ Սևան եք շում է։ Հրիսուր Արա, Հուբ ջան, պավիլոնում փորձենք, պրսնենք, այ աղբեր, արա։ Արա, ստե չկայինի հանգարդ։ Ահա, այս ա, դեզ է մնոյ աղբերն ա փոքր։ Ես ոնց ա բացվում։ Արա, Հուբ ջան, պավիլոնում խիչ արինք, Հուբ։ Պավիլոնում խիչ արինք, բերի։ Պավիլոն ինչ անեմ պրճանք։ Ավել դե ներվերք խաղայինք, այ աղբերա բեր։ Չա բանով են ուզոցեք տեսնեն էլ էր դրսով ասով էլ էլ։ Իսկ առամ զանգեմ տենաման հասանել այդ։ Բայց դու հեռախոս չու ես
դու ճավարից գալիս ես։ Հարա, զանգում եմ կնիկ անջատ, ալավ ինչ ուզում եք արի։ Ինչ է տան, բա։ Ջուրը, ջուրը քորես մարդու։ Ջուրը քորես մարդու։ Սիգարետը խիտ տան քեզ, ցավը տան։ Հետո որ սկսեք ծխել, պիտի իմ, ես ինչ է, ես իմ քանդված օջախն եմ։ Տեքստը պետքա թե։ Չէ, ապե բանան եք։ Արդեն բանան եք, նո ես սուտը պարզա։ Ապե, այս։ Ինքը ներվին։ Այսինքն մոս, այն յանը կամերան դրվում է։ Տես, հա պետք է ինքը անցնի ու դու սա գալիս է, բայց իրա տեքստը ծզում ձենը լսվում է։ Մենք իրան չենք տենում, իրա ձենն է լսվում մենակ։ Ինքը Պավարոտիից դուրս է գալ, արդեն երևում է ով է գալի։ Էս թևով եմ գնում, թե էս։ Էս թևով։ Էս թևով որ ուշ երև ասելի մաքսիմալ Պավարոտի։ Սորեմ։ Так. Ра ի՞նչ ես նայում։ Գնացեք տեղակայվեք։ Մենք են կողմից դիմավորում ենք Լևոն Հարությունյանի մուտքը դեպի Երևան։ Առաջին անգամ մենք նրան այսպես փորձենք հնարավորություն տալ, որպեսզի մեզ տեսնի, որպեսզի կրկնենք երկրորդ անգամ, իսկ երկրորդ անգամից մենք արդեն այնտեղ չենք լինի։ Դու հետա կորդուլի սեզոնին թողիր պախար, հա? Աչ ինչ դես դմնա։ Երև են թաշկինակի պատությունը կեզի խրատ չեղավ, հա? Ես մի տես ինչ հոգանեմ կեզի։ Ես կեզի տես ինչ հոգանեմ, դես դմնա դիմացի մտատուն խեղթելու եմ ես կեզի, հա? Ասենց կորդուլի սեզոնին դու թողիր պախար, հա? Դես դմնա։ Ստոպ։ Շատ լավ է։ Ինչ լավ։ Շատ արագա տեքստը, լավ։ Բներվա։ Բայց շատ արագա, անհասկանալ չի հասցնում։ Բալ, մի հատ, հա։ Մի հատ էլ փորձենք ավելի ջղայնացած, բայց դանդաղի մեջ։ Հա, լավ։ Աննա ջան։ Լավ, չէ, նորմալ է։ Հիմա մաքսիմալ ավելի ջղայնացած, բայց դանդաղ մեջ։ Այն ավազից այն կողմ, որ չերևա կադրի մեջ չլինի, հա։ Տիկ ջան, դու մի փոքր հետ։ Հա։ Դու սենց ծոնը սեզոնին փողի մահոնա բրնի տնից փախար, հա։ Այդ էր, հայ, իմ հերենքեզի մանկուց որպանոցից վերցեց, պահեց, լավորվո համար դու են առածըտ լույսըտ բրնոտ, ես եմ են այս ձերներով եմ կեզի խեղթերում։ Այս ձեռներով եմ քեզի խեղտերու։ Ահ։ Ուր է նրա։ Աո։ Ապե ասին ստեղ են, ուր են։ Բայց ասին ստեղ են դնում։ Հորս սարով գժի տեղ են տրի արա։ Հրում։ Վայ մաման գմպարը, հորս սարով արա, գիժ են արսան։ Ձեր են արնում արա։
բան ինչում նկայանում հիմա հենց այս պահին Լևոն Հարությունյանը գտնվում է ճանապարհին միայնակ մենք չկանք բացարձակ չի գտնում մեզ եւ ճանապարհին իր տեքստը ասելով գալիս եւ գնում է իսկ թե ինչ է ստացվում այդ ընթացքում ինձ թվում է հետեւեք որին կարող եք ծանոթանալ հենց հեռուստաէկրաններից հիմա հետեւում ենք Լևոն Հարությունյանին ճանապարհին միայնակ կարող է հենց այդպես էլ սերիալը կոչվել Լևոն Հարությունյանը ճանապարհին միայնակ Որ սար որ գնացին արա Հեռախոսս էլ տարան արա Որ սար որ Լստեն այ Ենովա Սե օպերատոր կար ուր գնացին Որսորի ոսում են արա ես էլ Գիժն արա հեռախոսս ու տարան արա Ոհի էստի Ամոսուն են արա Հայտ տարակ եղան Հորս սարվրով Վայ մաման Ուր նստեմ Ջան Հորը դրա համար է լան Հայտարը կարը կարը գիժը նարը սարան կարը Եվ մայց Հալը ես կարը Ժամանակը անցնում է, իսկ Լևոն Հարությունյանը դեռ ճանապարհին է։ Միայնակ, ես համոզված եմ, որ օդներից ավելի շատ է ջղայնացած։ Նայ, հիմա խնդրում եմ, նայեք։ Օպերատորն է Գնացին արա ամաս ամասուն էր արա Ես ոզնայդ
Նորեկով ասում ես Սեղեսյանով պետի գաս, մեկ ասում ես Սեղեսյանով պետի, ուր գնացիր, ապե кайֆ էր են բռնում վրես արա։ Արա լավ, արա հորս արա։ Ռում։ Şuna da dran kara gıcı tegin e mart var ha. Hoca lak ota çem ara. Tuğle nara ara. Սրվ խայտարակ է հարա։ Ամեն դեպքում կարելի է մեկ անգամ էլ գնալ նրա մոտ եւ ես առաջարկում եմ որպեսզի գնանք եւ ասենք բոլոր խնդիրները լուծված է, մենք կարող ենք եւս մեկ անգամ էլ նկարել, որից հետո թայմ կարող ենք հայտարարել եւ վերջացնենք մեր նկարահանումը, եկեք մի փոքր էլ տանջենք Լևոն Հարությունյանին, որից հետո նրան բաց կթողնենք գնացի։ Արա Ռում ջան, ձեր եք առնում ապե։ Աննոր ասիլ գնում են ակումուլյատոր փոխեն ապե։ Արա լավ հորս արա վարա։ Ա ինչ մի բարքեն ապե, ասել ստեղ են գնա, գնացին եսի մի չեղան արա։ Չեմ ուզում հորս արա, չեմ ուզում։ Լավ է։ Չէ, չեմ նկարվում ապե, չէ լուր չեմ նկարվում, լուր իմ արի չեմ նկարվում։ Եա ոնց է ձեր առնեք ապե։ Եա հոգնած գալիս են կարա։ Չէ Ռում չեմ նկարվել, ասա իջուր չգան ապե։ Ռուբ չեմ նկավել հորս արի քնձի տարեք ստեից արա ուր ես եթու
Մի հատ էլ դու բլանենք, չէ՞, ամեն դեպքում մի հատ էլ նկարենք ու վերջացնենք։ Հա։ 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 Okay. Okay. Rein hat er am Beisam. Es dure zu batzen. Ապե չեմ նկարում, չէ, հորս արա, ես եկալ եք, կարող եք դեր լակոցը, չէ, ջան, վեց չեմ, չէ, ապե գնանք, ես չեմ նկարվում, լավ ջան, գնաստեն, չէ, ապե լուրջը, հո լակոց չեմ ապե, չէ, աղբոր, պես լուրջ արա, բերե թողել եք, չէ, իմ արա, չեմ նկարվում, խայտարեք եք, ապե, չէ, ապե, լուրջը, բանում արա, կարա, ի, Բացի թող տիկոնը լիշնի առանձին։ Դիկ դեպի չի միատ։ Կայ ֆերեք բռնում որ ես հոլա։ Ջանին բերն է։ Հար չէ ապե չէ մկորում։ Ապեր։ Ահա չէ ես վեկալ եք։ Ապեր։ Չէ ապե լուրջ, իմ արդ բանում, չէ, չէ, աղբոր պես բանում, չէ անգեր, ոչ մի դուբը, չէ, ռուբ, իմ արդ ես կս սիրում հարգում եմ, բայց ես չէ, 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 ապե, չէ անգեր, ապե լուրջ ստեկ ատակրով, չէ ասում եմ բավ, իմ արդ չէ, իմ արդ սաղ վրես թկում են արա, ես ինչ արա, ալլա վրա, իմ արդ վրա, արա ես շիտեղեք դրա, ասմերը ստեղը գալիս են մարդ չկա ապե, Երկու անգամ գալիս եմ մարդ չկա, բան տղեն գալիս ասում է, գնում ենք բանը փոխենք, ակումբնատրը, դու գնում ես գալիս ասում ես ակումբնատրը։ Սյո, բրցանք, ապես։ Ու, ուրը, չէ, չեմ նկարվի, ռուբ չեմ նկարվի, Ես խնդրել եմ, ռում քեզ սիրում հարգում եմ, բայց հորս, չէ, ես չեմ նկարում իմ արդեն։ Լավ։ Լավ արա։ Դմարայի ասես կարանդի իմաց, ես կարա։ Լավ ջան։ Հալա բայց մա գալիս ես մարդ չկա, գոնե մի հոգի լի ասեմ ուր արա, գալիս ես, ես շիպես լրված եմ սարա, ոնցով բոմժել եմ արա։ Ուրա կամերան ուրա դրած։ Էսա կամերան։ Որդից եմ գալիս։ Մոս։ Իմի էս թևից եմ գալիս, թե այն։ Բախի ասում են թևից արի արա։ Նկարում ես սա։ Հիմի այս թևից թե այն թևից։ Այդ մայթից, այդ մայթից։ Ալավ աղբորպես ռուպ իմ արև է։ Ինչն արա ուր կն։ Ես քեզ այդ բանն եմ, հա, բանն եմ հետցնեմ, որ դու ինձ ծոնր օրերին թողես այդ, հա։ Բայց
Դիժն արա սրանք։ Ես վերջինն եմ։ Չկա, ես վերջինն եմ։ Դուրինց, դուրինց։ Վերջին, որսել իչպես տեսնում եք։ Լեոն Նարուսյանը որ չստացվեց, մենք էլի անհետացանք կորանք հորիզոնից եւ հիմա չգիտենք ուր է գնում նա, գնա տեսնենք ուր է վերջապես գնում։ Մենք գնում ենք Լեոն Հարությունյանի սիրտը շահելու, հեր քաշում բացիկ, հեր գնացիկ եւ Nasıl istiyor? Hayır. Ver işte, resmen Kemal Levon Harusun yani ki haydi ne? Karof kapıda kez ima. Bak, nure bol ver hemen. Bak, git. Bak, git. Ձեր ռեկ առնում արա։ Նրա ռեակցիան ես նշեմ որ նա Երեք գցել է գժերը թողեցում եք արա հորս արա որ աղջիկը կա չեմ կարող քփուր տամ արա։ Արա Ասա հաղորդում եք նե կարող բանա փակ։ Մենք կարող ենք Ես էլ մխտրում եմ ճայնը։ Թաքնված տեսախցիկը վերադառնում է եւ առաջին մեր։ Սա թաքնված է։ Ոնեն քշերի մոտ քծը հորս որ որոնց ասում եմ միաթիկ սիգարետ ոսմա։ Հորս արա քերը բանը։ Այն նոմս ցավը տան հետ։ Հա։ Ես ընդ եմ դեռ հա։ Ձեռին կորնա։ Ես էլ ապաստանով չի։ Հա։ Քշերը չի ապրել, ես ապաստանով կա ձեր չաննել ապրել։ Просто гиди, просто гиш гадня. А Иван. Ура, Симон. Симон. Сборта камерси к Иван да. Нести лёвка, нести сава тане. Чем хакну? Чем и хакни? Эс алес к театр. Дусай, Майкл. Ну и чес на кору. Ես մեղավոր չեմ ինքնա։ Ինքը հաղորդավարը սրա։ Ես զուտ հաղորդավար։ Ինքը հաղորդավար ինքնա։ Ինչ մտածել է ինքնա մտածելով։ Ինձ քո նման օգտագործելա, շանտաժ է ենք արել։ Ես դա Ստիպելա որ ես քեզ դու Ստիպելա։ Ես էլ քան արել չեմ գալիս անուն ազգանունով Facebook-ի։ Բայց էջերը փակվելու է։ Ստիպելա, լավ։ Ամեն օր Լավ, ես բաթենս բան կան, էլ։ Ամեն օր կոմենտներ գալու քշուրներ։ Ես բաթենս բան կան, քով են, շորկով կանանի քի էջը։ Քո հանդեպ ես այդպես։ Ես քո հանդեպ բաթենս բան կան, էլ, լավ ջան։ Աղբեր, դուք մնում եք, մենք գնում ենք։ Դուք գնացեք, մենք մնում ենք։ Մենք հաղորդումը փակենք ամեն դեպքում, բարելի է։ Փակենք, հա։ Ան միկրոֆոն կա։ Միկրոֆոն ինձ պետք է։ Մեսրոբ։ Մեսրոբ ջան, ապեր։ Դոմբրի մեջ դու մեռնա, հա։ Շնորհակալություն։ Համեցեք սիրով։ Բայց ոնց էս այդքան է դոբրին։
Մեսրոք ինչ ու՞մ։ Չաս էս ազգանում, չաս էս ազգանում, ծրուպ, չաս էք շեք, գնացեք, գնացեք, հաջողություն, ձեզ հաջողություն, ձեզ հաջողություն, ձեզ հաջողություն, ձեզ հաջողություն, ձեզ հաջողություն, ձեզ Դե ինչ, ռեք թայմն ավարտվեց, մենք հստակ հիմա կարող ենք արդեն թայմ ասել, քանի որ Լևոն Հարությունյանի թաքնված տեսախցիկը ստացվեց, մենք փորձեցինք նրա գլխին չար կատակ խաղալ, մնացածը հանձնում ենք ձեր դատին, ինձ թվում է Լևոնը ինձ չի գտնի, ոչ Facebook-ով, ոչ իրական կյանքում, որովհետև ես դարձել եմ իր աչքի գրողը. Ամեն դեպքում շնորհակալություն ձեզ, որ մեր հետ եք, շնորհակալություն Լևոն Հարությունյանին, ձերքով ենք անում, ժպտում ենք, և նշում, որ եթերում ռեք թայմներ, մենք կհանդիպենք մեկ շաբաթից, իսկ թե ով է դառնալու մեր հաջորդ զոհը, կիմանաք մեկ շաբաթից, այսօր համար այսքանը, ես գնացի մեր երկրորդ զոհին գտնելու, շնորհակալություն.